Այստեղ մենք ունենք այս երեք ֆունկցիաները՝ f(x), g(x) եւ h(x)-ը, եւ այս երեք ֆունկցիաների գրաֆիկները։ Հիմա այս տեսանյութում մենք մի փոքր կաշխատենք այս ֆունկցիաների հետ։ Հիմա առաջին առաջադրանքը, որ մենք ունենք, ասում է համեմատիր ֆունկցիաների արժեքները, երբ x-ը հավասար չէ 2-ի։ Այսինքն ֆունկցիաների արժեքները բոլոր կետերում, բացի x-ը հավասար է 2 կետից։ Դեթես ֆունկցիաների արժեքները բոլոր կետերում էլ, կարծես թե h(x) ֆունկցիան մեծ կամ հավասար է g(x) ֆունկցիայից, որն էլ մեծ կամ հավասար է f(x) ֆունկցիայից, չէ՞։ Դա բոլոր կետերի համար։ Միայն այդ x-ը հավասար է 2 կետում, կարծես թե մեր 3 ֆունկցիաների արժեքները մոտենում են 1-ին, այս 1-ին։ Դե լավ, արի այստեղ գրենք, որ f(x)-ը փոքր կամ հավասար է g(x)-ից, որն էլ փոքր կամ հավասար է h(x)-ից։ Լավ, այստեղ ունենք համեմատությունից հետևում է, որ եւ այստեղ այս h(x), g(x) եւ f(x)-ի փոխարեն ունեն իրականում այդ ֆունկցիաները, թե ինչ են այդ ֆունկցիաները հավասար։ Եվ այս անհավասարման նշանները մենք պետք է դնենք ուղղակի այստեղ։ Թե f(x)-ը նույնն է, ինչ որ 2 անգամ արմատ x^+1^+1-ը, ուրեմն սա փոքր կամ հավասար է g(x)-ից, եւ այս այլ մեր g(x)-ն է, այս կոտորակային արտահայտությունը, որն էլ փոքր կամ հավասար է h(x)-ից։ Եվ այստեղ մեր h(x)-ը ax^2 աստիճանն է։ Սա էլ իր հերթին նշանակում է, որ այս f(x) ֆունկցիայի սահմանը, երբ x-ը ձգտում է 2-ի, փոքր է կամ հավասար g(x) ֆունկցիայի սահմանից, որ երբ x-ը ձգտում է 2-ի, որն էլ փոքր է կամ հավասար h(x) ֆունկցիայի սահմանից, երբ x-ը ձգտում է 2-ի։ Դե եթե այս ֆունկցիաների համար ունենք այս անհավասարությունը, սա ճիշտ է նաև դրանց սահմանների համար։ Եվ վերջապես մենք պետք է գտնենք այս սահմանը։ Այսա կարծես թե մեր g(x) ֆունկցիայի սահմանն է, երբ x-ը ձգտում է 2-ի։ Դե այս սահմանը գտնելու համար մեզ օգնության կհասնի ոստիկանների թեորեմը։ Դեթես ոստիկանների թեորեմն ինչ էր ասում։ Ասում էր, որ եթե g(x) ֆունկցիան ընկած է f(x) եւ h(x) ֆունկցիաների միջև, եւ f(x)-ը եւ h(x)-ը ունեն նույն սահմանը, երբ x-ը ձգտում է ինչ-որ ցետվի, ուրեմն g(x) ֆունկցիայի սահմանը այդ x-ը, երբ որ ձգտում է այդ նույն ցետվին, հավասար է f(x) ֆունկցիայի սահմանին կամ հենց h(x) ֆունկցիայի սահմանին, երբ x-ը ձգտում է այդ ցետվին։ Հիմա այստեղ մեր այդ ցետիվը 2-ն է, x-ը ձգտում է 2-ի, եւ մենք ունենք, որ g(x) ֆունկցիան գտնվում է h(x)-ի եւ f(x)-ի միջև։ Ուրեմն մեզ մնում է միայն պարզել, թե արդյոք f(x)-ը եւ h(x)-ը ձգտում են նույն թվին, երբ x-ը ձգտում է 2-ի։ Դե արի տեսնենք, երբ x-ը ձգտում է 2-ի, այս մեր f ֆունկցիայի մեջ x-ի փոխարեն տեղադրենք 2, կստանանք 2 անգամ արմատի տակ 2^+1, այսինքն 2 անգամ հենց 1^+1, կստացվի 2^+1, որը հավասար է 1-ի։ Ուրեմն այս մեր ձախ կողմի սահմանը այս է, հավասար է 1-ի։ Դե եթե սա հավասար է 1-ի, ուրեմն արի գտնենք հիմա այլ h(x) ֆունկցիայի սահմանը։ Դե այս h(x) ֆունկցիայի սահմանը գտնելու համար մենք պետք է այս e(x^2)-ի մեջ x-ի փոխարեն տեղադրենք 2։ Կունենանք e-ի 2^2 աստիճան, այսինքն e-ի 0 աստիճան, եւ մենք գիտենք, որ թվի 0 աստիճանը հավասար է 1։ Ուրեմն այս սահմանը նույնպես հավասար է 1։ Ուրեմն այս այլ, այսպես լակով տանենք դեպի 1-ը։ Դե եթե f(x)-ը եւ h(x)-ը ձգտում են 1-ի, եւ g(x) ֆունկցիան սահմանափակված այդ երկու ֆունկցիաներով, ուրեմն g(x)-ն էլ կձգտի 1-ի։ Իհարկե, երբ x-ը ձգտում է 2-ի, այստեղ մենք 2-ը ֆիքսել ենք։ Այս 3 սահմաններում էլ x-ը ձգտում է 2-ի։ Ուրեմն կարող ենք ասել, որ այս մեր g(x) ֆունկցիայի սահմանը, երբ x-ը ձգտում է 2-ի, հավասար է 1։ Այսա հավասար է 1։ Այսքանը